Առայժմ սեպտեմբեր 5-ի իրադարձություններին է անդրադառնում Հորիզոն լրատվականը, կարևորը ներկայացնենք համառոտ։ Հայաստանի համար ընդունելի չեն ոչ ռազմատենչ ռետորաբանությունները, ոչ էլ հակամարտությունում այլ պետությունների ներգրավելու փորձերը, պաշտպանության նախարար Դավիթ Օնոյանի ելույթը Մոսկվայում։ Ալկոհոլային թունավորումից մահվան 3 նոր դեպք է արձանագրվել, հոսպիտալասպասների վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 188-ով, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի նոր տվյալները։ Հանրապետության երկրորդ քաղաքը նշում է իր տոնը, հյուրընկալ քաղաքի օրվա միջոցառումներն անցկացվեցին առանց պաշտոնական հյուրերի և մասսայական տոնախմբությունների։ Ընտանեկան նպաստ համակարգում տարեսկզբին կատարված փոփոխությունների ազդեցությունը, կարիքների գնահատման միավորն է իջեցումը հնարավորություն է տվել ընտանիքներին չզրկվել ընտանեկան նպաստից։ Սեպտեմբերի 4-ին Պաշտպանության նախարար Դավիթ Օնոյանը Մոսկվայում մասնակցել է ԱՊՀ Շանհայյան համագործակցության կազմակերպության և ՀԱՊ կանթամ պետությունների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարների համատեղ նիստին։ Իր ելույթում Պաշտպանության նախարարը շեշտել է, որ Հարավային Կովկասում ռազմաքաղաքական իրադրությունն աչքի ընկնում բարձր կոնֆլիկտայնությամբ։ Վերջերս տարածաշրջանում շահերի հակասական աճ է նկատվում, ինչը հայկական կողմի գնահատմամբ որոշ պետությունների հավակնությունների լայնման հետևանք է։ Տարածաշրջանային հակամարտությունները ռազմական լուծում չունեն և Հայաստանի համար ընդունելի չեն, ոչ ռազմատենչ ռետորաբանությունը, ոչ էլ հակամարտություններում այլ պետությունների ներգրավելու փորձերը, դրան հետևող իրավիճակի ապակայունացմամբ։ Տարածաշրջանում Ռուսաստանի ներկայությունն ու Հայաստանի Ռուսաստանի միջև ռազմաքաղաքական համագործակցության խորացումը կարևորագույն զսպող գործոն են, որոնք նպաստում են տարածաշրջանային խաղաղության ու կայունության պահպանմանը, իր խոսքում մասնավորապես նշել է նախարարը։ Նիստից հետո պաշտպանության նախարարը ամփոփել է արդյունքները։ Հիմնականում քննարկվեց իհարկե միջազգային հարաբերությունների ռազմաքաղաքական բաղադրիչը, մեծ ուշադրություն դարձվեց նաև համաճարակի դեմ ընդհանուր պայքարին։ 2 խոշոր զորավարություն են լինելու, որոշում կայացվեց, որ ՀԱՊԿ-ի շրջանակներում կիրականացվի հրամանատարաշտաբային ձևաչափով, իսկ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մասնակցություն են ունենալու Կովկաս 2020 զորավարության, որը որ կիրականացվի սեպտեմբերի վերջ, օկտեմբերի վերջ, երկարժամ մի քանի փուլով։ Այսօր կեսօրին լուր տարածվեց այն մասին, որ պղծել են ապրիլյան պատերազմի հերոսներ Արմենա Կուրֆանյանի և Ռոբերտ Աբաջանի շիլմա քարերը։ Արմենա Կուրֆանյանի մայրը Համեստ Ներսիսյանը հարցազրույցում նշեց, որ այդ արարքը որակում է դիտավորություն, քանի որ դեպքն արդեն երկրորդ անգամ է տեղի ունենում և հրավիրում է ոստիկանների ուշադրությունը։ Կադրերից երևում էր, որ հերոսների շիլմակարերին կան մոմանման հետքեր։ Ականատեսների մեկ այլ վարկածի համաձայն էլ օրեր առաջ Եռաբլուրում կազմակերպել է միջոցառում մոմավառություն և հնարավոր է, որ շիլմակարերին հայտված հետքեր ոչ թե դիտավորության պարված են, այլ պատահաբար։ Եռաբլուրում աշխատում են քրեակետներն ու ոստիկանները նախաքննության համար ապացույցներ ունենալու նպատակով։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 188-ով, հասնելով 44649-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 4 դեպք։ Մահացածներից բոլորն ունեցել են քրոնիկական հիվանդություններ, արձանագրվել է նաև մահվան 3 դեպք, երբ հիվանդների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, բայց մահը վրա է հասել այլ հիվանդությունից։ Այս պսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը 895-ն է, ևս 275 վարակագիր մահացել այլ պատճառներով։ Նախորդ օրը հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 566-ով, ընդհանուրը 39823 է, այս պահին փաստացի բուժվողների թիվը 3656 է։ Ալկոհոլային թունավորումից մահվան 3 նոր դեպք է գրանցվել, այս մասին հայտնում են առողջապահության նախարարությունից։ Օգոստոսի 31-ից սեպտեմբերի 5-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանում արձանագրվել է ալկոհոլային թունավորման 46 դեպք, որից 17-ը մահվան ելքով, 16 պացիենտ բուժօգնությունը ստանալուց հետո դուրս է գրվել։ Հիշեցնենք, որ դեպքերից 29-ը արձանագրվել է Արմավիրի մարզում, 9-ը մահվան ելքով, 15-ը Երևանում, 7-ը մահվան ելքով, 2-ը Կոտայքի մարզում, 1 մահվան ելքով։ Հանրապետության տարբեր բժշկական կենտրոններում ալկոհոլային թունավորումից բուժում ստանում է 13 մարդ։ Նրանց մոտ նկատվել են նյարդաբանական ախտանշաններ, սրտխառնոց, գիտակցության մթագնում, գլխապտույտ, կոմատոզ վիճակ, պացիենտների 3-ի մոտ իհայտ է եկել կուրություն։
Այս բոլոր նախանշանները բնորոշ են մեթանոլով թունավորմանը, նրանցից մեկի վիճակը բժիշկները գնահատում են բավարար, իսկ մյուսները շարունակում են մնալ ծանր և ծայրահեղ ծանր վիճակում։ Այսօր Հանրապետության երկրորդ քաղաքը նշվում է իր տոնը։ Ամենամյա տոնն այս տարի այլ ձևաչափ ունի։ Հյուրընկալ քաղաք, Նիմսեր Գյումրի խորագրի ներքո տոնական օրն անցկացրել է առանց հյուրերի։ Համավարակի պատճառով սահմանված կանոնների ու սահմանափակումների թելադրանքով միջոցառումները տեղի են ունեցել առանց պաշտոնական հյուրերի, առանց մասսայական իրադարձությունների։ Գյումրիի տոնական առավոտն այսօր բացվեց քաղաքի արձանները լվանալով։ Բարի լույսով թարմացան գյումրեցի մեծանուն գրողների, դերասանների, աշուղների արձանները։ Առանց հյուրերի ու հատուկ հրավիրյալների օրվա հանդիսավոր արարողություններն այլ միջավայր տեղափոխվեցին։ Խորհրդանշական ու ավանդույթի է վերածվել քաղաքի օրը նշանավորել բնակարանամուտով։ Արդաբարեգործական հիմնադրամի ու քաղաքապետարանի համատեղ ծրագրի արդյունքում Անի թաղամասում կիսակառույցների հիմքի վրա կառուցվեցին սոցիալական բնակարաններ, որոնց այսօրվա շահառուները հուլիսի 13-ի հեղեղից տուժած ավտոկայանի տնակային թաղամասի 6 ընտանիքներն էին։ Ընկանով է լավ, որ արդեն չենք վախենա անձրևներից։ Նորմալ է, գազ է, լույս է, ջուր է, լրիվ նորմալ հարմարվել ենք արդեն։ Նորամուտի արարողություն է նաև մարզական ոլորտի ներկայացուցիչների համար։ Լեգենդար գյումրեցի ծանրորդ Յուրի Վարդանյանի անվան մարզադպրոցն այսօրվանից այլ շենքում է գործում։ Մարզական լավագույն ավանդույթները չեմպիոնների քաղաքում շարունակվում են։ Հիմնովին վերանորոգված նոր մարզադպրոցում մարզիկների ու մարզուհիների համար ստեղծված են բոլոր պայմանները։ Նախկին մարզադպրոցը գտնվում էր շատ վատ վիճակում, ամենուր պատերի ջուրը չերում էր, այսպես ասեմ, իսկ այս նոր զալը մեզ կօգնի էլ ավելի լավ արդյունքների հասնելուն, որովհետև ինքնիկվա պայմանները ավելի երեխաները ծեկտեն ավելի մեծ արդյունքների հասնեն։ Այս տարի ունեցել ենք աշխարհի և Եվրոպայի չեմպիոն, պադանիների մեջ էլ, երիտասարդների մեջ էլ աշխարհի մրցանակակիրներ ենք ունեցել։ Հիմա մրցումները, որ ասեցի, համավարակի պատճառով, որ չեն անցկացվում, երեխեքը չեն կենա մասնակցել, եթե մասնակցեն, անպայման կգրավեն։ Լեգենդար ծանրորդի աշխարհի ռեկորդագրի մարզադպրոցի բացմանը ներկայ էին Յուրի Վարդանյանի մայրը, որդին ու մյուս հարազատները։ Միացյալ Նահանգներից Հայաստանը վերադարձել ու բնակություն հաստատել Յուրի Վարդանյանի որդին։ Տիկին Այսյան հուզմունքով հպարտությամբ է պատմում Յուրիի երիտասարդ տարիների մասին։ Ինչպես պայմաններ չեն եղել, իհարկե մեզ պայմաններում էին կկազմի ուրա, բայց արդյունք է հասել։ Արդյունք է հասել։ Ու մինչև հիմա իր ռեկորդը ոչ մեկը չի անել։ Ու ես հպարտեմ։ Շատ ուրախ եմ, շատ գոհ եմ, որ իր պապայիս անվան դպրոց կա, որ երիտասարդները կարան պարապեն, թե հիշեն, չմոռանան Վարդանյան Յուրիին, որ տենց լեգենդ սպորտսմեն են կունեցել, կամ բան կարամ ասում, շատ ուրախ եմ ու գոհ եմ, որ շարունակեն, պարապեն ու մեդալներ բերեն։ Մշակութային եւս մեկ կենտրոն ավելացավ թանգարաններով հարուստ քաղաքում։ Քաղաքապետարանի կիսանկուղային հարկում բացվեց մշակութային կենտրոն։ Բոլոր հյուրերի ու զբոսաշրջիկների առջև բաց կլինեն քաղաքի պատմության թանգարանի դռները։ Առաջին անգամ ցուցադրության են համբել տարիներով պահոցներում թաքնված Ալեք Պոլյան ժամանակաշրջանի ցուցանմուշներ։ Այս ցուցանմուշը թվագրվում է Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակներով եւ հայտնաբերվել է Սևամրոցի հնագիտական հուշարձանի պեղումներից, վաղ բրոնզեդարյան շերտերից։ Թանգարանի ամենահին ցուցանմուշը ցլանման այս քարի գտածոն է, ինչն էլ վկայում է, որ քաղաքն ունի մոտ 6000 ու ավելի տարվա պատմություն։ Թանգարանի առանձնացված բաժիններից մեկում ներկայացված է նաև Ալեք Պոլյան ժամանակների քաղաքը գլխի աշխատասենյակն ու փաստաթղթերը։ Վարանցով Թաշկովի լուսանկարն է փակցված, որը վկայում են մասին, որ հենց Վարանցով Թաշկովի օրոք էր, որ տրվեց տեղական ինքնակառավարումը, և շատ փաստաթղթերում հենց նրա ստորագրությունն է, որ քաղաքապլուխը շփվելով Կովկասյան փոխաշխարհի հետ ինչ-որ քնտրագրեր է ուղարկել և ստացել նամակներ Վարանցով Թաշկովից։ Պատմության թանգարանում այցելուները կգտնեն եզակի նմուշներ։ Այստեղ է տեղափոխվել նաև գյումրեցի հայտնի կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանի ռեստավրացիայի ենթարկված ռոյալն ու Նիկողայոս Տիգրանյանի ուղղված Կոմիտաս վարդապետի մակագրությամբ ձեռագիր գրություններն ու անձնական իրերը։ Այնտեղ Կոմիտասի մակագրությամբ ցուցադրվում է Նիկողայոս Տիգրանյանին նվիրված աշխատությունները, անձամբ Կոմիտասի մակագրությամբ, քանի որ Նիկողայոս Տիգրանյանը Երևելի տոհմից էր և համարվում է նշանավոր մտավորական։
Քաղաքի պատմության թանգարանում առաջին անգամ ցուցադրում է նաև մայրաքաղաքի պատմության թանգարանում 88 թվականից ի պատ դրված թանգարժեք զարդերն ու Գյումրվա հայտնի արծաթյա գոտիները։ Մշակութային կենտրոնը թանգարանից բացի ցուցասրահ ու գրադարան ունի։ Ցուցասրահում այսուհետ իրենց աշխատանքները կներկայացնեն գյումրեցի արվեստագետները։ Սա շատ մեծ նվեր է, որին հիմա այս պահին մասնակցում են 20-22 նկարիչ 45 աշխատանքով։ Դրանք հիմնականում մեր քաղաքի, ոչ թե հիմնականում, մեր քաղաքի նկարիչներն են, եւ ես ակնկալում եմ, որ հետագայում կլինեն եւ անհատական ցուցահանդեսներ, կլինեն եւ երիտասարդական ցուցահանդեսներ, կլինեն նաեւ երաժշտական հանդիպումներ, կլինեն գրքի քննարկումներ, այնպես որ սա կդառնա մշակութային մի շատ գեղեցիկ ու գործող օջախ։ Իրականում Գյումրու պատմության թանգարանի բացումը մշակութային նոր էջ է բացում Գյումրու պատմության մեջ։ Երկար սպասված գրադարանի նոր մասնաշենք վերանորոգված մասնաշենք տեղափոխել է ևս, իսկ համայնքային ցուցասրահի առկայությունը մեր քաղաքում իր հերթին նաև գալիս է լրացնելու այն բացը, որ տարիներ շարունակ ունեցել են արվեստագետները եւ քննել ցուցադրման տարածք, բայց չեն գտել այդ տարածքը։ Գյումրեցիներին շնորհավորում եմ եւ շնորհավորում եմ յուրաքանչյուր հայից, որովհետեւ սա իրապես այն քաղաքն է, որ չի կարող երբևէ իր կարևորությունը կորցնել յուրաքանչյուրիս համար, եւ երբ ասում ենք հայրաքաղաք, ապա դա իրապես մեր զգացողություններն է։ Գյումրի այցելողների համար գեղեցիկ զբոսավայրը նաև Մայր Հայաստան հուշահամալիրը, որը վերանորոգված ու նոր տեսքով քաղաքի այցեքարտերից մեկն է դառնում։ Գյումրին իր տոնորով նվեր մատուցեց բոլորին, որը սիրու եւ համերաշխության կոչ պարունակող երգ է երիտասարդ ստեղծագործողների կատարմամբ։ Ժանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Պատմական քաղաքի գրավչությունը, ճարտարապետությունը բոլոր ժամանակների կոլորիտը տեսնելու համար փաստորեն հատուկ առիթներ պետք չեն։ Եվս մեկ անգամ համոզվեցինք այսօր։ Գյումրի եկել հանրապետության տարբեր բնակավայրերից, նրանցից շատերն այստեղ իմացան, որ քաղաքի օրն է նշվում։ Իրենք տոն նվիրեցին քաղաքին։ Ամեն շաբաթ կիրակի է այսպես։ Հյուրընկալ քաղաքի փողոցներում, սրճարաններում, թանգարաններում կարելի է տեսնել տարբեր բարբարներով խոսող, բայց Գյումրվա բարբարով, հումորով ու պատմական շենքերի գեղեցկությամբ հիացող մարդկանց։ Նրանք իրենց հետ այս քաղաքի ստանում են դրական լիցքեր, ջեմ զգացողությունները խոսքաշեն գյումրեցիների պատմությունները։ Այսօր մեր օրն է, իրանք պետք է քեփեն են, էլի։ Գյումրուա յոլով գայդով կենտրոն ենք։ Հումորով, հանակով, ուրախացնելով ճամպենք։ Մեսօր որնոր գիշնիլը հարսուրց է զգում անացել է։ Ահաբար հետաքրքիր, հաճելի է փողոցներում անգամ քայլելուց։ Գիտեմ, ամեն բան տրամադրություն է բարձրացնում։ Մանավանդ որ առաջի անգամ ենք եկել։ Շատ լավ բան, որ մենակ այն, որ ինքը, չգիտեմ, հումորի քաղաքն է, դա արդեն այսինչ հերիք է, չգիտեմ, ահա որ լավ տրամադրություն է, ահա որ լավ միջավայր է։ Վանաձորից եմ եկել, շատ անգամներ եմ եղել Գյումրիում, բայց ոչ մի անգամ ժամանակ չի եղել ֆայտոն նստելու։ Այս անգամ որոշեցին Գյումրվա օրվա արդիվ մեզ էլ նվեր անել, անպայման նստել, աննկարագրելի է։ Շնորհակալություն Գյումրին, մենք ձեզ սիրում ենք։ Շատ բարի են ժողովուրդը, ասեմ, շատ լավ ժողովուրդ են, դե եկեղեցիների մասին է խոսք չկա, հիմնական մեկն ենք մենք դրա համար այսօր, հենց հատուկ եկել ենք, հետո եկել ենք, որ չեչիլ պանիր առնենք, էդ էլ ասեմ, մեկ էլ քյալա ուտելու։ Մենք Երևանից ենք եկել։ Ոնց, ես իջի Երևանից ու քսեմ։ Հա, դու խառը հավաքվել ես։ Եկել ենք այսօր Գյումրի, նշելու Գյումրի տոնը։ Առաջինը ինչ որ նկատեցինք, այդ մաքուր փողոցները, մաքուր, շատ մաքուր է, մեր խոսքով։ Այդ շատ ողջունելի է։ Տեսանելին է նա, որ փոխվել է իհարկե քաղաքը, բայց հինը պահպանել են,
այդ շունչը հին կոլորիտը մնացել է, կողքին դե նոր շենքեր են ավելացել, ինչը որ շատ գովելի է, որ չեն կորցրել քաղաքի իմաստը։ Պլանավորած տուր այցելություններ, ճանապարհին իմացանք, որ այսօր նաև Գյումրի տոնն է։ Շատ ուրախացանք իհարկե։ Էջմիածից։ Բայց կոլեկտիվը տարբեր համայնքներից են։ Իր մշակութային կոլորիտը հիմնականում, որ անդադ լսում ենք, նաև կոնկրետ ես լսում եմ, որ այս տարին ընթացքում բավականին վան փոխվել է Գյումրում, երկրաշարժից հետո ինքս չեմ եղել, ու փորձում ենք ուսումնասիրել, հասկանալ ու վերապրել այդ ամեն ինչը տալիս է Գյումրին ցանկացած հայի։ Նախապես որոշել էինք, որ պիտի գայինք, ուղղակի համընկավ նաև, համընկավ այսօր եկանք, պատահական համընկավ, ուրախ ենք, որ նաև, հա, պատահական այսօր ունեցանք, ուրախ ենք, ճիշտ ասած երկրորդ անգամ եմ այցելում, շատ մեծ սիրով նորից նույն տուն-թանգարանները մտնում եմ, չնայած այլ տեղեր կան, որ չեմ մտել, այսօր անպայման կմտնեմ։ Իր գունախներին միշտ ընդունում է մեծ շուկով, յոլուղայդով, իր մշտական ջերմ ձևով ընդունում ենք մեր այցելուներին, չնայած տարբերությունը այլ է նախորդ տարվա ընդունելությունների հետ, բայց այնպես ենք ընդունում, որ էլի Գյումրուցու համը այցելուին զգալի տա, զգացնել տա, որ կարողանա Գյումրուց շատ գոհ դուրս գալ։ Գյումրին քաղաքա, որը դեմք ունի։ Ու դա միանգամից ես ուզում, երբ որ գալիս ես քաղաք։ Գյումրեցիների հումոր է, էլի, որ միանգամից, որ մարդիկ թեկուզ ամենադժվար վիճակներում, էլի հումորի զգացողությունը չեն կորցնում, դա հրաշալի է։ Իսկ ինքն ապրող մարդիկ են, էլի, հուսահատ չեն։ Սա ոգևորում է։ Իսկ ինչ վերաբերում է ճարտարապետությանը, դա հրաշալի է, որպես այսպիսի հին շենքեր, որ բավականին լավ պահպանված, կարծում եմ Հայաստանում շատ չեն։ Ափսոսում եմ, որ մինչև գիշեր չենք կարողանում մնալ հետ գնալու համար, որտեղ գիշերով ավելի սիրուն է, այս վերջին տարիներին վերանորոգումից հետո, որ փողոցներն ամեն ինչ շատ սիրուն բարեկարգած է, շատ հավես է գնալ, գալ ու ուղղակի հանգստյան օրերին ժամանակ անցկացնել։ Շատ է փոխվել, շատ դեպի լավն է գնում, զարմանում եմ, սենց կհասնեմ, ես դնամ լրի փողոցները կարգավորած եւ գնում աշխատանքը, որը որ զարմանալու է։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Գյումրիի օրը։ Վարչապետը Facebook-յան իր էջում 2019 թվականի Գյումրիի օրվան նվիրված իր ելույթի տեսանյութ հրապարակել գիծ գրելով. «Շնորհավոր տոնդ, սիրելի Գյումրի»։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն այս տարի սկզբին ընտանեկան կամ սոցիալական նպաստ նշանակելու համար անապահովության սահմանային միավորը 30-ից իջեցրեց 28։ Երկու միավորի փոփոխությունն էական ազդեցություն ու նշանակություն ունի սոցիալական համակարգում ընդգրկված շատ ընտանիքների համար։ Սա միակ փոփոխությունը չէր համակարգում։ Բացի դրանից, ի տարբերություն քաղաքային բնակավայրերի նպաստ համակարգում ընդգրկվելու համար գյուղական բնակավայրերի համար այլ չափավիշիչներ են գործում։ Ամենահարավոտ ես իմ կորդիս կշաղեմ, կտխեմ, սենկորական կենեմ 6-հատ, 5-հատ կամ 8-հատ, նայած էլ ինչը կստացվի։ Կենեմ որ երեխեքին Յոլատանին, թե չէ առնելու հացը կառնենք, որը 20-ը հետ չեն։ Ախուրյան խոշորացված համայնքում բնակվող բազմանդամ ընտանիքներից մեկը Կարապետյաններն են։ 11 անձով են ապրում փոքր քարաշեն տանը, որտեղ չկան տարրական պայմանները։ Նրանցից 9-ը անչափահաս երեխաներ են, իսկ սոցիալական խնդիրները լուծում են պետության հատկացրած նպաստով։ Այն միակ եկամուտի աղբյուրն է Կարապետյանների համար, թեև բավարար չէ բազմանդամ ընտանիքի հոգսերն հոգալու։ Բաստից չափը 85,000 դրամ է։ Սննդին բավարար չի ենի, իսկ մի ներգապարիս խանութ ունիմ, սուպերմարկետ 500,000 դրամ պարտք ունիմ, ասենք մաս-մաս տանիմ նպաստից կուտայ։ 85,000 դրամ նպաստը սննդին, իսկ մնացած կարիքները հոգում են ընտանիքի հոր ժամանակավոր և սեզոնային աշխատանքով։ Տանավակ երեխան 17 տարեկան է, փոքրը 8 ամսական։ Անաստապահությամբ կզբաղվի, ամիսը 35,000 աշխատավարձ կստանա, դրով կգոյատևենք։ Ժամանակավոր զբաղվածությունը երբևէ խնդիր չի դարձել ընտանիքի համար ընտանեկան նպաստից զրկվելու։ Այժմ նոր փոփոխություններով ու որոշ չափորոշիչների գնահատումով գրանցված աշխատող ունենալու դեպքում ևս ընտանիքը կարող է մնալ որպես նպաստառու։ 2020 թվականի ապրիլի 1-ից հետո ընդունված բոլոր աշխատողները
6 ամիս ժամանակ ունեն ստանալու համ իրենց աշխատավարձը եւ իրենց աշխատավարձը եւ ընտանեկան նպաստը։ 6 ամիս ստանալուց հետո նոր կարիկավորությունը քննադրելուց հետո նոր իրենց աշխատավարձը կմուտքագրվի որպես եկամուտ։ Գրանցված աշխատողի ընտանիքը այդ 6 ամսվա ընթացքում կշարունակի ստանալ նպաստ, իսկ սոցիալ-ծառայության համակարգում մուտքագրվում է ընտանիքի աշխատող անձի ամսական եկամտի չափը։ Եթե այն չի գերազանցում սահմանված չափորոշիչները, ընտանիքը չի զրկվում նպաստից։ Հակառակը լինելու դեպքում սոցիալական նպաստի փոխարեն ընտանիքի համար կնշանակվի աջակցության ծրագիր։ Իր այդ աշխատավարձի չափը կմուտքագրվի տեղեկատվական բազա, ու եթե ընտանիքը կզերգվի նպաստանալու իրավունքից, ուրեմն որպես առավել կարիկավոր ընտանիք կընդգրկվի հրատապ տրամական օգնության ծուցակներում եռամսյակային։ Եռամսյակային օգնությունը կազմում է ընդամենը 54,000 դրամ, յուրաքանչյուր ամիսը 18,000 դրամի հաշվարկով։ Նպաստ համակարգում միավորների փոփոխությունը սոցիալական նշանակություն ունեցավ շատ նպաստառու ընտանիքների համար։ Երկու միավորի նվազեցումն հոգուտ այն ընտանիքների ապահովության համար է, որոնք բազմանդամ են ընտանիքում ունեն կենսաթոշակառուներ ու հաշմանդամություն ունեցող անձինք։ 30-28 շեմին իջնելու ժամանակ ավելի շատ օգտվեցին նպաստ համակարգից, շատ ավելի օգտվեցին այն ընտանիքները, ովքեր շատ երեխաներ ունեին, որ ընտանիքներում անաշխատունակների թիվը ավելի շատ էր, նրանք ավելի մեծ հնարավորություն ստացան օգտվելու պետության աջակցությունից։ Գյուղական բնակավայրերում բազմանդամ ընտանիքների թիվը քիչ չէ, որոնց համար 28 միավորի շեմը համարվում է լուրջ արտոնություն։ Ախուրյան խոշորացված համայնքում սոցիալական ապահովության տարածքային գործակալությունը սպասարկում է 33 գյուղ, ունի փաստագրված 1300 ընտանիք, նրանցից միայն 1122-ը ընտանեկան նպաստ է ստանում, և ընդամենը 178-ն է, որ սոցիալական նպաստի շահառու է։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Ասկան այս ժամի լրավսում, հետևեք լրատվությանը ժամը 20-ին։